Մոտենում ենք Ջոնսին, այստեղ գտնենք Starbucks-ն է, որ սպասում ենք լույսը փոխի, որ կարողանանք անցնենք, ժողովուրդ ջան։ Սպասում ենք, չի փոխել է, անցնում է։ Ոնց և Սերբ խաչներն է, պիտի գնանք արդեն, բայց գնում ենք արդեն։ Այսպես Starbucks-ը, ինչպես տեսնում եք, քան էլ մեքենա չկա, 4 հատ, մնացածը ներսն են, ուտում խմում, անա մեկն էլ եկավ։ Գնում ենք առաջ։ Drive-thru։ Այնա, մոտիկանում ենք Ջոնսին արդեն։ Ինչ բան են ծախում կորսել։ Ինչ են ծախում, թե չգիտեմ։ Այլ Chase Bank-ը։ Chase Bank, Grande Bank of America։ Մենք այստեղ Daiso խանութն է, ինչ որ կորեական թե ճապոնական, ճիշտը որ ասեմ, չգիտեմ, մի անգամ մտել եմ իրանց այդ կամ կորեական է, կամ ճապոնական, վստահ չեմ։ Ինչ բաներ կար, ինչ թուղթ։ Շնորհակալություն ինձ տեղ տալու համար։ Հասանք մեր Ջոնսը։ Իհարկե Ջոնսից շատ չենք առևտուր անում, բայց ինքը հայկական շատ բաներ ունի ու վատ ապրանք չունի, կարելի ասել։ Էլ որ գալիս ենք, նայեք, էլի Լիլիթ Բեյքերին է Ջոնսի ներսում։ Եթե տենաք, դե մոտիկացնեմ, նայեք։ Գրած է Լիլիթ Բեյքերի։ So, և կողքը CVS Pharmacy-ն է, որը որ դեղատուն է։ Այլ այսպես ասել։ Այստեղ էլ ուտելիքներ են ծախում, չգիտեմ, երևի մեքսիկական է, որտեղ մի անգամ տեսել եմ կոլումբիական ուտելիք կար, որտեղ իրաց դրոշով էր։ Օ, հենց էսի է կարծում եմ, որտեղ կոլումբիական դրոշը հես այստեղ։ Նրանցը մեր հայկականի նման է, բայց հակառակը։ Կարմիր կապույտ նահանջագույն է, իրանցը նահանջագույն կարմիր կապույտ է։ Ամեն կապույտ կարմիր է։ Okay, Colombian pizza։ So, ինչպես տեսաք, կոլումբիական էր։ Ասենք շատ busy, զբաղված խաչմերուկ է, այսպես ասած միշտ ավտոները լիքն են, մեքենաները լիքն են այստեղ։ Նման ժամի համար միշտ հոսքը շատ է, էլ էս կողմերը։ Հեսա որ ասում էի, pharmacy շատ մեծ ցանց է, pharmacy, այսինքն դեղատան շատ մեծ ցանց է սա։ McDonald's-ը, ինչպես բոլորի ծանոթ է, McDonald's-ները։ McDonald's-ի ցանցը և mobile, այն անկում mobile բենզինի լցակայանն է։ Այսպես։ Այսպես և այնպես, հիմա պետք է հասանք Շերմավեյ և Սեպուլվեդա խաչմերուկ արդեն։ So պետք է գնանք էս կողմի վրա, դեպի մեր տուն։ Էս էլ երևի արգենտինական է, կարծում եմ։ Էս էլ ոնց որ իրանց դրոշն է, վստահ չեմ, կարծում եմ, էլ իրանց դրոշն է։ Տալի չգիտեմ։ Սա չորս կողմը, սենց դուրսը ուտելիքներ, հա, ուտելիքներ են ծախում, հիմնականում սա մեքսիկներն են, ճիշտ ասած։ Ես ինչքան չեմ կարող այստեղ։ տեղ բան է, ժողովուրդ ջան։ Այստեղ էլ արդեն գալիս է ապարտմաններ, ես ստեղի միշտ եմ սիրում, որ ասես քիչ ճիշտ է չորացել է, բայց էլի լավ է, ասես պալմաներ է։ Էլի կանաչություն է տալի։ Դե մի քիչ չեն հետևը չորացել է, կարելի ասել շատ, բայց էլի տեսք է տալի։ Շնորհակալություն մեզ զիջելու համար։ Մոտ է, տես բաները, սիրուն կանաչ, նայեք, սիրուն կանաչություն է ստեղ տիրում։ Ապարտմաններն են, նայում են։ Այս կողմը մի քիչ երևի այդքան չէ հետո, բայց ընդհանուր սիրուն է, նայեք, էս սիրուն սարքած։ Էս էլ նույն ձևի սիրուն սարքած գնում է։ Էլի Country Club Apartment կոչվում է այստեղ։ Այստեղ երևի մեքսիկներ են երևի ապրում, կարծում եմ, վստահ չեմ այդքան։ Հնարավոր է ուրիշ ազգեր էլ լինեն։ Բայց հայեր էլ կան շատ այս կողմի վրա։ Հայերը մի քիչ ավելի սեփական տների մոտ են ապրում մեր կողմերը։ Սա արդեն շատ հայ եմ ճանաչում այն կողմը։ Սենց այս կողմը լավ կանաչ է, սիրուն է, սա հետանում կանաչ է պատած։ Ինչքան մոտիկանում ենք դեպի այն կողմ, ավելի սիրուն այս տան կողմի վրա։ Շատ սիրուն կանաչով, հիմա բոլորը նոր։ Չի ասի լրիվ նոր, բայց համենայն դեպս վերանորոգած են։ Սիրուն տեսք են տալի։ Այնտեղ են կողմն էլ, էլի որ սես նայում եք։ Մեկ այս պալմակի զալը շատ սիրուն են նայվում։ Միշտ մի քիչ որ մշակեին, չորացած մասերը հանեին, դե մեր մոտ ինչպես գիտեք, արևը շատ է վառում, հա, շուտ-շուտ։ Իրենք էլ շատ բարձր են, չեն հասցնում կտրեն էտեն էլի, սենց ասած, չորացած մասերը դրա համար տենց թողել են։ Այնտեղ դեռ շատ է գործերը։ Այն մարդիկ իրենց շներով հելնում են լիկոնը, վաղացնում են իրենց շներին, դուրս են հանում, քայլում են, հա։ Հանում։ Ես սովորացնում եմ, տրենինգ էր անում իրենց շանը։ Այսպես այնպես և ամեն օր գնացինք առաջ։ Ես էլ այսպես քայլում եմ, էլի։ Իմ օրն էլ սենց է անցնում քայլելով։ Գալիս ենք տուն, մի քիչ հանգստանում ենք, հաց ենք ուտում։ Հետո երեկոյան հելնում ենք զբոսնելու։ Կամ հիմնականում վերջերս շատ treadmill-ի վրա էի քայլում, բայց որոշեցի այսօր հելնեմ զբոսնեմ, ամեն ձեզ ցույց տամ, որ դերքով եմ զբոսնում, ես ձեներ, որ դերքով եմ զբոսնում, ճիշտն ասած, տեսեք, այդքան շատ մարդ չկա զբոսնող դուրսը, չգիտեմ, ստե այդքան շատ չեն զբոսնում, չնայած այն Hollywood, West Hollywood շատ կան, որ զբոսնում են, բայց այս կողմերը ավելի շատ երևի որ հանում են շներին են ման տալի, կարելի ասել հատուկը տենց չեն հելնում զբոսնելու մենակ շան համար։ Հետո Ես ոնց նայում եք, մեկը կարելի ասել ապարտմաններ, հա։ Էլ մի ուրիշ տիպի ապարտմաններ են էլի։ Ոնց որ կոտեջներ են ավելի շուտ, քան ապարտմաններ են մանչում, բայց ապարտմաններն են այսպես իրենք կակտուսներով։ Էլի դե կոտեջի նման է նայվում։ Դե սիրուն է էլի։ Էլի իր ոնց է դիզայնը, դες յոլկեքի նման ծառեր են։ Դες որ իրանք միշտ կանաչ են, նայեք, սիրուն կանաչություն է, էլի։ Ասենք ոնց որ նայում ես, ոնց որ քաղաքից դուրս ելնես այս մասը, հա։ Ձևի տպավորություն է տալում։ Նայեք, սիրուն։ Ոնց է, Սա դուրները գալիս է ժողովուրդ։ Երեք կոմենտարիա նայեմ, տենանք դուրները գալիս է, թե չէ։ Էլի տես բան ունեք արեմ։ Տես է քիչ է։ Մուտքը այս կողմից է, երևի վստահ եմ այն կողմից է կարող ալնել, բայց երևի ինձ թվում է գլխավոր մուտքը սա է, այստեղի։ Այդտեղ է սա Փարք Բուդա կոչվում ինքը։ Պարկ, ծառային պարկ էլի, ոնց որ սենց եթե թարգմանես, ինչ-որ։ Անի ծառեր են արել սիրուն։ Եկե տիպու վերջանում է, մի հատ ուրիշ տիպի է նոր սկսում։ Այս կողմերը ավելի շատ այս մասը կոնկրետ, որտեղ ինքը գլխավոր փողոցի վրա է, որտեղ ասեմ միշտ, ավելի շատ ապարտմաններ են, ասեմ ինչի, որտեղ գլխավոր փողոցի վրա շատերը չեն ուզում, որտեղ բան ունենա, սեփական տուն ունենա, որտեղ ինքը աղմուկը շատ է լինում։ Դրա համար ավելի շատ ապարտմաններ են դնում։ Վարձով տալու համար իր կարծում եմ։ Դեմ, որտեղ սեփական տունը, եթե ուզում ես սեփական տուն ունենաս, ինչքան աղմուկից հեռու, այնքան լավ։ Դրա համար գլխավոր փողոցներում չեն դնում սեփական տները։ Կան, բայց քիչ են։ Հա։ Դե կան տեղեր, իհարկե, ուզած չուզած, բայց դե աշխատում են մարդիկ, ով որ հնարավորություն ունի, աղմուկից հեռու են մնում։ Amazon-ը, Amazon-ի Prime-ը բերում delivery-ները անում, իրենց հետ, եթե բան ես զակազ ես տվել, order ես արել, բերում են delivery-ն անում, համ մի հոգի գտել են քայլող, սենց ասած, չգիտեմ, ելել է քայլելու, թե պարզապես տեղ ա գնում, չգիտեմ։ Այս էլ ոնց որ էլ է ապարտման, բայց ոնց որ ավելի շատ օֆիս լինի, սենց ասած, չէ, ավելի օֆիսի էր նման։ Կարող օֆիս է, չգիտեմ, բայց նրանք գրած էր apartment for lease։ Հա, չէ, ապարտմանները։ Ես որ նայում ես, ոնց որ ապարտմանները։ Ինքը այստեղ արդեն մի քիչ ասը տենց բաց է թողը, չգիտեմ էս։ Հա, այս այստեղ ճիշտ է, ունենք church-ը, որը որ church, հա, եկեղեցու նման, դրանց parking կայանալ տեղիներն է, որը որ մարդ չկա այս պահին, դե, չգիտեմ ճիշտն ասած, էս աշխատում է թե չէ, բայց կարծեմ երևի աշխատում է կիրակի օրերը։ Այստեղ Valley Eye Center-ը, աչքի ակնաբուժության ինչ-որ ցենտր է, էսի բժշկական աչքի համար building-ն է։ Ուրեմն փաստորեն էսի church-ին է, չէ։ Կարծեմ ուրեմն ուրիշ բան է, երևի իրենք կարող որ ծախում է, չեմ կարող ասել։ Կողմ էլի բաներ կան։ Այս կողմը հիմա մոտիկանում ենք ավտոլվացման կետ է, այն որ լվա ինքդ ավտոլվացման կետ է։ 24 ժամ բաց է, դու ինքդ ես լվում այստեղ, չորացնում։ Այսինքն ոչ մի բանի մեջով չես անցնում, պարզապես մեքենա կայացնում է, կոպեկը գցում ես ու լվանում ես։ Car wash open 24 hours։ Նայեք, ժամը տալիս է, դեն գումարը գցում են ու սկսում են ինքները լվալ։ Իա, փրփուրը, ջուրը եւ սա տալիս է, դու պարզապես լվում ես։ Սպասեմ։